Mr. Line, am of jur, pat macan ah piuriț. Aici mai este martic și arunac cum e pac vați mânal. Ufker. Aio. Cam am dar chiar ne, aio. Uite, uite, v-am ne garanții n-a să-l parmi să vii la net ca fați, chite cu orță nu-ți anorne. Ai să-l luci, dar nu-ți anorne? Ieri cu orară să nu-ți anorne, ai tu recartem pe titane în arța că nu-ți anorne, pisi vicea cum e nevoie ce calvați. Văd că era mult să vai tu-ți față. Ies garnic Isaguleanin. Քաջարով շիցուն եմ մաղթում, վստահ եմ ինքը հոգեբանորեն որևէ խնդիր չունի, վստահ եմ ինքը լավ պատկերացնում է, թե ինքն ինչի համար է այնտեղ, եւ վստահ եմ, որ ինքը իր գործունեությամբ դեռ շատ-շատ մեծ օգուտ է տալու Հայաստանի Հանրապետությանը, եւ հուսով եմ, որ այդ արդյունավետությունը մենք ավելի շուտ կտեսնենք, այսինքն նա ավելի շուտ ազատ կարձակվի։ Մնացած տղաներից Նարեկը Մաթաշյանը եւ ասել դիտակը։ Այո, դա արշավ գիտեք, չէ՞, ինչի համար է փակված, որ նրա համար ինչի համար, ինչ հիմա անում է կոկորդիլոսը բանը, այդ ասեցիք, այդ ես տեղել եմ, մնացած համայնքա պետերի եւ դրա վրա աչք են, դրա վրա աչք են փակում բոլորը, վեդի ու կայանալու են ընտրություններ, ես ասում եմ։ Տեղերություն, ոչ մեկ դա չի նկատի, ոչ մեկ դրա մասին չի։ Ո՞վ է Անժելա ջան, ինձ էլի շատ լավ ընկերներից մեկ է, այն օրը դրա մասին ասել, ո՞վ է մեղավոր, կասեք։ Մենք ոչ ենք բարձրացել։ Չէ, ներերություն, մենք չենք մեղավոր։ Այմար մեզ երբ են, ախր մեզ երբ են դիմել։ Երբ են, մենք երբ ենք հասկացել, որ տեղ կա կազմակերպված process, մենք տեսել ենք մենք դա։ Կազմակերպված process։ Հիմա այդ թա համայնքապետը ձերբակալված է։ Չէ՞։ Որն է։ Վեդինն էր, որինն էր ձերբակալված համայնքապետը։ Ինչ գիտեմ, ո՞մ ասես ձեր։ Մի համայնքապետ Մանուչարյան, Մանուչարյան ազգանունով համայնքա։ Ուրեմն այդ մարդը մարսպետա նշանակում, հանում, ա դա չեն էլի մանում այս մարդիկ, այդ ո՞վ է, այդ։ Այո, որովհետև դրանք իրադարձություն չեն այլևս այս։ Եթե նախ ասեմ քեզ նախագահ են դնում ոչ թե։ Դե ամենայն անկեղծությամբ ես չեմ իմացել, որ դա եղել է, որովհետև դա ընդհանրապես իվենթ չի եղել։ Դե դու պատկերացնես, ով մոտենում այս մարդուն կամ ինքը ինչի մոտենա, դա արմա դժբախտ ու դժգույն։ Մարտի որ մոտենում։ Այո, հողը շոշին կորա, ամեն ինչը։ Չէ, ինքը հենց մոտենում է, իր պատկերը։ Այս դժբախտ ու դժգույնները դառնում են վառ, օրինակ։ Դե ինքը ուրա մասին պիտի մտածի, այդ ոնց է լինում, մարտիկ մոտենում են իրան դժբախտ ու դժգույնը, ինքը մոտենում է դժբախտ ու դժգույնը, ամփոփենք